իրավիճակը իրոք աղետալի է։ Հայկական հոգեբուժական ասոցիացիայի նախագահ Արմեն Սողոյանը խոսում է Հայաստանում մարդկանց հոգեկան առողջության վիճակի մասին։ Պատերազմից առաջ Քովիդի պայմաններում մասնագետները հետազոտել ու պարզել են, որ Հայաստանում մարդկանց 40%-ից ավելին միջին կամ ծանր սթրեսի մեջ է, 35%-ը դեպրեսիայի մեջ է, 20%-ի մոտ առաջացել են հիվանդություններ։ Պատերազմը եւ նրա ոչ ցանկալի արդյունքները միանշանակ այս թվերը առնվազն 50%-ով պետք է ավելացրած լինեն։ Անհրաժեշտ է պետական մոտեցում, հստակ քայլեր սրա հետևանքները կանխելու համար, այլապես այդ հետևանքները կլինեն կործանարար, նշում է մասնագետը։ Սկսած դեստրուկտիվ վարքից, ագրեսիա ուրիշի նկատմամբ կամ ագրեսիա սեփական անձի նկատմամբ, ալկոհոլամոլությունների, թմրամոլությունների, բռնությունների աճ, այնինչին երկար ժամանակ հավատացել ենք, այն հենասյուները, որոնց վստահել ենք, հիմա պարզվում է կոտրվել են, սկսվել է հուսահատության, անտարբերության ալիք, կարևոր է, որ հանրությունը հոգատարություն դրսևորի վիրավորների, զոհվածների, անհետ կորածների ընտանիքների նկատմամբ։ Պարտվածի հոգեբանության յուրահատուկ զգացումները դրանք ձեռնտու են հաղթողին միայն։ Հոգեկան առողջությունը ազգի պետության անվտանգության կարևորագույն բաղադրիչ է, դրա համար հիմա, ըստ մասնագետի, յուրաքանչյուրը պետք է զբաղվի իր գործով, անի այն, ինչը կարողանում է լավագույնս անել։ Բացի այդ, պետք է մշակվի ազգային ռազմավարական ծրագիր, հոգեկան առողջության մասին օրենք, որում կուրվագծվեն հստակ քայլեր, որոնք պետք է անի պետությունը։ Անի Ավետյան, ժամը լրատվական։